Տաղավարում արդեն հյուրընկալել ենք Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Պարոն Սաղաթելյան, բարի գալուստ Alpha News-ի տաղավար, դուք առաջին անգամ եք այստեղ։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար եւ ամենաառաջինը ուզում եմ հարցնել հետեւյալը։ Հայաստանում մենք երիտասարդները, իմ տարեկիցները մանավանդ գիտեն թե ինչ է Կովկասի իսլամական բանակը, գիտեն թե ով է Էնվերը, գիտեն թե ով է Նուրի Փաշան եւ ընդհանրապես տեսնում են, որ երբ Հայաստանում խոսում են թե խաղաղություն է հաստատվել, դրան զուգահեռ Բաքվում Էրդողանը փառավորում է Կովկասի իսլամական բանակը, Էնվերին, Նուրիին։ Բարձր շնորհակալ եմ հրավերի համար, ուրախ եմ ձեր տաղավարում գտնվելու համար։ Բնականաբար մեծ ծավալով եւ մեծ քանակությամբ տեղյակ չի մեր երիտասարդությունը այդ ամեն ինչի մասին, բայց նաեւ այսօրվա Հայաստանի Հանրապետության այս վարչախումբը ամեն ինչ անում է նաեւ թուրքերին, այդ նույն Էրդողանին, նույն Ալիևին, այսինքն այն պետությունների ղեկավարներին, ովքեր մեր սեփական հայրենիքում երկու անգամ ենթարկել են վերջին 100 տարվա մեջ ցեղասպանության, այդ պետություններին ամբողջությամբ փորձում է վերջին շրջանում ներկայացնել այլ լույսի ներքո։ Այս իմաստով նաև պետական քարոզչությունը ամեն ինչը անում է, որպեսզի մեր երիտասարդությունը, ընդհանրապես ոչ միայն երիտասարդությունը, մեր ժողովուրդը ամբողջությամբ չիմանա, չտեղեկանա եւ այլ կերպ ներկայացնելով մեր թշնամիներին այլ պատկերացում ունենան։ Սա այսօրվա իշխանության վարած հստակ քաղաքականությունն է։ Եվ հավելեմ միայն, որ հենց հիմա տեսակապով մեզ է միանում նաև Հակոբ Բագրադունին, նա Լիբանանի խորհրդարանի պատգամավոր է եւ սա անում ենք այն նույն տրամաբանությամբ, որի մասին թողարկման առաջին հատվածում նշեցի, երբ Թուրքիան եւ ոչ միայն Թուրքիան փորձում են կտրել Հայաստան-Սփյուռք կապը, առնվազն Alpha News-ի տաղավարում եւ եթերում մենք անում ենք ճիշտ հակառակը։ Պարոն Բագրատունին, շնորհակալ ենք, որ միացել եք մեզ այս ժամին, սպասելու համար ենք նաեւ շնորհակալ։ Եվ ձեզ եմ նաեւ հարցնելու, գիտեմ, որ Սփյուռքում պատկերը մի փոքր այլ է եւ երիտասարդները հիմնականում գիտեն, օրինակ, ով է Էնվերը, ինչի համար է պատասխանատու, անգամ դետալներով գիտեն, բայց այնուամենայնիվ ինչ կարելի է անել, որ մարդիկ տեսնեն, որ երբ մի կողմում պնդում են, թե խաղաղություն է հաստատվել, մյուս կողմում հայերին, ցեղասպանողին եւ կոտորողին փառավորում ու փառաբանում են։ Ես շնորհակալ եմ այս հյուրընկալման համար։ Գիտեք, մեր ժողովրդի հիմնական խնդիրները մեկը հիշողության խնդիրն է, մոռացումի խնդիրն է։ Այո, շատ ճիշտ գսեք, որ մենք ցեղասպանության ժառանգորդները, զոհերուն ժառանգորդները շատ լավ գիտենք, Էնվեր, Թալատ, Ջեմալ, Իթիհադ, Վետարակը, եւ շատ լավ գիտենք նաեւ, թե անոնց ժառանգորդները, անոնց զավակներն ու թորները սնած են նույն քաղաքական, խաղապարական միջավայրեն եւ նույն քաղաքապարապանությամբ։ Դժբախտությունը այն է, որ այսօր մտայնությունը ստեղծված է Հայաստանի մեջ իշխող վարչախումբին կողմէ, դե պետք է իքին ամեն բանի մոռնալ անցյալը, իքին ամեն բանի հարցականի դակ առնել անցյալը, բադահած թեփքեր գոչելով, քննարկել նույնիսկ ցեղասպանության զոհերուն թիվը, թե 1.5 միլիոն է, թե 1.400.000 քանի հազար։ Եվ այս բոլորը ի խնդիր այնպիսի անհերադես քաղաքականությամբ եւ այնպիսի անհստակ ակնկալություններում, որոնք Հայաստանը ամբողջությամբ, այն Հայաստանը, որ մեր բոլորին հայրենիքն է, իր ամբողջական տարածությամբ, իր Արցախով, գվերածի բարձավես մեր թշնամին եւ շեմ վարանի լսելու մեր թշնամին, որտեղ այնքան ադեն որ Թուրքիան Օսմանյան գայսության
օրինական ժառանգորդը չէ ջանցած ցեղասպանությունը, ներողություն չէ խնդրած եւ չէ հադուցած կատարված ոչերին հետևանքները կմնա մեր թշնամի։ Մնացել ամբողջ բղբճակ է։ Կարելի է քաղաքական կամ տնտեսական պատճառներով թուղթի վրա ստորագրություններ ցնել, սակայն հիմնականը ժողովրդի հիշողությունն է, հինեն եկած ժառանգությունն է եւ այդ հիշողության թարմացումը նաեւ հստակացնել, որ մենք կմնանք բանջարներ։ Շնորհակալ եմ պարոն Բագրատունի եւ պարոն Սաղաթելյան, Ալիևը եւ Փաշինյանը փորձում են մեզ կանգնեցնել ընտրության առաջ, ինքնասպանություն թե կապիտուլյացիա։ Ձեր վերջերս արված ձևակերպումներից մեկն է եւ ուզում եմ հարցնել, թե իսկ մենք իրականում ինչ ընտրություն ունենք, նաեւ տանելով արդեն խոսքը դեպի ներքաղաքական կոնտեքստ ավելի շատ։ Ինչ իմաստով։ Այլընտրանքը ո՞րն է։ Իվերջո իրենց առաջարկացի այլընտրանք նկատում եմ։ Գիտեք, այն ճանապարհը ինչ մեզ առաջարկում են եւ այդ համատեղ զույգ եմ ես անվանում, որովհետեւ միմյանց հետ շատ պասերով աշխատում են։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը վաղուց վերածվել է Ալիևի դեսպանի Հայաստանում։ Այն սպառնալիքները, որ հնչեցնում են, շատ հաճախ Ալիևի սպառնալիքները հնչեցնում են նաեւ Նիկոլ Փաշինյանի բերանով եւ նրա կողմից։ Այն ինչ որ առաջարկում մեզ խաղաղության անվան տակ, դա խաղաղության հետ իրականում որևէ կապ չունի, շարունակ զիջելով խաղաղության չենք հասնի։ Նիկոլ Փաշինյանի առաջարկած բանաձևը, որ անվտանգության երաշխիքը դա զինված ուժերը չեն, բանակը չի, ըստ էության ինքը ինչ է առաջարկում էր ժողովրդին զիջել այնքան, մինչև Ադրբեջանը կբավարարվի, կհանգստանա, ինչ որ պահի կկանգնի եւ դրանով կհասնենք խաղաղության։ Իսկ կյանքը ցույց է տվել, որ Թուրքիա եւ Ադրբեջանի հիմնական նպատակը խնդիրը առհասարակ իրենց խնդիրը մեր հետ հայկական ինքնության հետ է։ Եվ իրենք հետևողականորեն այսօր պայքարում են Նիկոլ Փաշինյանի միջոցով հայկական ինքնության թուլացման, ոչնչացման դեմ եւ սրանով է պայմանավորված նաեւ հայ առաքելական եկեղեցու դեմ այս ծավալի արշավը, ինքը ունի աշխարհաքաղաքական նշանակություն, նաեւ թելադրված է մեր թշնամիների կողմից։ Սա շատ ակնհայտ իրողություն է, որ տեղի է ունենում։ Ես Փաշինյանի փոխարեն կհարցնեմ, ինչ անենք, պատերազմի գնանք։ Տեսեք, Փաշինյանը ընդհանրապես իրավունք չունի խաղաղությունից խոսել, որովհետև իր իշխանության 7 տարիները պատերազմի, կորստի, ողբերգության տարիներ են եղել։ Ինքը խաղաղության օրակարգի հետ ինչ կապ ունի։ Այսինքն ինքնա չէ, իր օրոք այս ամեն ինչ եղել։ Երբ որ մենք խոսում ենք իր սխալների, դավաճանության այս ամեն ինչի մասին, մեզ մեղադրում են, որ դուք պատերազմի ուժ եք։ Իրականությունում խաղաղության օրակարգը մեր օրակարգն է, որովհետև եթե դու նայեք նորանկախ Հայաստանի Հանրապետության Արցախի պատմության 35 տարիները ամենախաղաղ, արժանապատիվ տարիներ եղել են այն շրջանը, որտեղ այսօրվա մեր դաշինքը եղել է իշխանության ըստ էության։ Հիմա ինքը ինչ իրավունք ունի խոսելի խաղաղության մասին։ Իր կառավարման, այսպես կոչված կառավարման 7 տարիների 5 տարիները չի եղել մի տարի, որ լինի խաղաղ։ Նույնիսկ 24 թվականը, երբ որ ինքը փորձում է ներկայացնել ամենախաղաղ տարին, 24 թվականը Հայաստանի հերթական կորստի տարին էր, որովհետև Հայաստանի տիրապետության տակ գտնվող 4 շրջան կարևոր ռազմավարական դիրքերով Նիկոլ Փաշինյանը հանձնեց Ադրբեջանին։ Այսինքն եթե այս ամեն ինչ ինչ-որ հանձնումների դիմաց հրադադար է։ Հետևաբար իր առաջարկած ճանապարհը խաղաղություն չի, երբ որ մենք սրա մասին ասում ենք, չի նշանակում, որ մենք ասում ենք պետք է լինի պատերազմ։ Ինքը սրանով նաև չի էլ կանխում սպասվող պատերազմը։ Խոսքը սրա մասին։ Պարոն Սաղաթելյան, նայեք, մենք գնում ենք 2026 թվական, որտեղ եթե ոչ մի բան չպատահի, լինելու են ընտրություններ, հա, եւ այդ ընտրություններին Փաշինյանը մասնակցել է ասենց երրակով, հա, ինքը Թուրքիան եւ Ադրբեջանը պասերով խաղալ են, այնպես որ բացայտ արդեն ասել են, որ աջակցելու են Փաշինյանին։ Անդիմությունը, ու առնվազն դուք, հա, դաշինքը, ինչ են առաջարկելու ժողովրդին
Այդ Փաշինյանի խաղաղության, այսպես ասենք, ճակատով փոխարեն էժան ադրբեջանական բենզինի փոխարեն այն պատրանքներին, որ սա Թուրքիան սահմանը բացելու է ու մեր, չգիտեմ, խաղաղը վաճառվելու է Թուրքիայում, իսկ մեր ատամնաբույժերը կլինիկաներ են բացելու Առանձավենի Սարգսյանն եմ ցիտում էլի Թուրքիայում եւ բարձր որ մոլորեցնում են ժողովրդին ինչ պետք է արվի որպեսզի Ալիևը երբ որ ընտրությունների մոտենա եւ իրենք շատ լավ գիտեն Փաշինյանի իրական ռեյտինգները չսկսի մեզ վախեցնել պատերազմով եւ այլն ինչ պետք է ձեռնարկել եւ ինչ է արվում Այն հարցերը, որ բարձրացրեցիք, շատ առաջնարդ խնդիրներ են։ Մենք ամբողջապես պատկերացնում ենք, որ իր հիմնական խաղակարտերը դրանք են լինելու։ Եվ ինչպես մի քանի օր առաջ Ադրբեջանը էժան բենզինի տեսքով իրականում ընտրակաշառք է բաժանում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խրախուսելով որպեսզի տեսակ խաղաղություն կա, եթե հանգարց Նիկոլ Փաշինյանը վերընտրվի ավելի էժան բենզին կստանաք եւ այլ, որովհետեւ ամենաշահագրգիռ ուժերից մեկը արտաքինից որ Ադրբեջանն է, որ Նիկոլ Փաշինյանը վերարտադրվի։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի ամբողջ քարոզարշավը լինելու է երկու բանի վրա կառուցված, մեկը եթե ես չլինեմ, լինելու է պատերազմ։ Այսինքն իշխանապողությունը հավասար է լինելու պատերազմին, փորձելու է իմիջիալս 21 թվականին լինել, ինքը դա խաղացրեց։ Դրանով փորձելով վախեցնել մեր ժողովրդին։ Իսկ մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է շատ մանրամասն հետևողականորեն տուն առ տուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին բացատրենք, որ ինքը խաղաղության հետ կապ չունի, իր առաջարկած ճանապարհը խաղաղության հասնելու ճանապարհը չի եւ իրականում ցույց տանք այլընտրանքը։ Հակառակ պարագայում, քանի Ալիևը կա, պետք է պարտադրի հայ ժողովրդին, որ իշխանության ունա Նիկոլ Փաշինյանը։ Եվ այո, մինչև հունիս Ադրբեջանը եւ Թուրքիան բոնուսներ կտան Նիկոլ Փաշինյանին ժողովրդին խաբելու վերարտադրվելու համար, բայց դրանից հետո ինչ են դրա տեղը ստանալու։ Արդեն ակնհայտ է, այս անգամ, եթե 21 թվականից իր վերընտրության գինը եղավ Արցախը, 26 թվականի ընտրության գինը այո, լինելու Հայաստանի անկախ պետականություն։ Սա պետք է կարողանանք բացատրել։ Իսկ ինչ վերաբերում է ինչպես անենք Պաշտպանենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, տնտեսությունը զարգացնենք, ես ես խոստանում շատ մանրամասն, մանրակրկիտ, նաև փորձելու ենք մատչելի լեզվով մեր հանրությանը բացատրենք այդ բոլոր լուծումները եւ ուղղությունները։ Նորից միանանք Լիբանան, պարոն Բագրատունի, անգամ հայտնի է թե առաջիկայում մեզ ինչ է սպասվում, Էրդողանը հայտարարեց շատ բաց, որ սիմվոլիկ քայլեր են հնարավոր, արդեն խոսք է գնում նաև, որ այդպիսի սիմվոլիկ քայլ կարող է լինել սահմանի բացումը որոշակի խմբի մարդկանց համար, ձեր դիրքորոշումը, ձեզ այսպիսի սիմվոլիկ քայլեր են պետք, ձեզ ընդհանրապես սիմվոլիկ քայլեր են պետք Հայաստան-Թուրքիա հարաբերություններում։ Խնդիրը սուդի խնդիրն է։ Էրդողան եւ իր դաշնակիցը Ալիև սուդով կփորձեն մոլորեցնել մեզ։ Ոչ մեկ սիմվոլիկ կեցված, եթե իր յետև չունի քաղաքական խորքային քննարկում, քաղաքական խորքային ընդունում թիմացի կողմին ոչինչ կնշանակի։ Դժբախտությունը այն չէ թե Էրդողանն ու Ալիևը ինչ կսեն։ Մեր թշնամիներն են իրենց համար Հայաստանը վաղուց ի վեր Օսմանյան գայսության օրերեն ի վեր ցեղասպանության օրեն պետք չէ գոյություն ունենար Հայաստան առանց հայու ցավալին անընդունելին այն շրջանակներն են որոնք կփորձեն հավատք ընծայել այս բոլորին եւ խաբել մեր ժողովուրդը Հայաստանի մեջ նաեւ փորձերը Սփյուռքի մեջ որ մնայուն խաղաղության համար նման սիմվոլիկ անկարևոր երկրորդական ոչ մեկ ձևով Հայաստանի քոյության լինելության հետ այդ լինելությունը ապահովելու հետ արժեք ներկայացնեն այլ ընդհանրապես մեզ փոսերեն շատ ավելի խոր նոր փոսերու մեջ գիճեցնեն դժբախտությունը այն մտայնությունն է
որ հանուն տնտեսական շահերում, որոնք իրական չեն, սուտ են, եւ հանուն որոշ, այսպես ասած, խաղաղության, որը դարձյալ ստաբադիր խոստումներ են, մենք կրնանք Հայաստանի մեջ ապրիլ խաղաղ ու հանգիստ։ Այո, կրնանք Հայաստանը իբրև հողադարածք մնա, սակայն այդ ժողովուրդը, որ այդ երկրի մեջ կապրի, մեր քույրերն ու եղբայրները, եւ մենք սպիրկի հայությունը, որ Հայաստանը մեր բոլորին հայրենիքը կնկատեն, չենք կրնար ըմբռնել, որ այդ երկիրը ապրի առանց հայերու։ Իրականությունը այն է, որ աստիճանաբար Հայաստանը կհապշտակվի Թուրքիայի եւ իշխող, այսպես ասած, վարչախումբը բացահայտորեն քանթելով ամեն սիմվոլ, որ կներկայացնե մեր հայկականությունը, որ մեր թարավոր քույրությունը ապահոված է, գոտնահարե բարձրապես որբեսի գարենա իրականացնել մեր թշնամիին բանջները։ Սարաթելյան, տեսեք, բացի այս որ կա Թուրքիա-Ադրբեջան եւ Փաշինյան, հա, կա տարածաշրջան, կա առնվազն Իրան, հա, կա Ռուսաստան, կա Եվրոպա, կա ԱՄՆ։ Հիմա եթե Ադրբեջանը կամ Թուրքիան Փաշինյանն օգնելու են այն պատրվակը, որ պատերազմ են կանելու, եթե ինքը չընտրվի, ես գիտեմ, որ դաշնակցությունը ներկայացված է շատ երկրներում եւ նաեւ բավականին լավ հարաբերություններ տվյալ երկրների ղեկավարությունների հետ։ Հնարավոր չէ հասնել նրան, որ ընտրություններից առաջ այդ խոշոր աշխարհական կենտրոնները միահամուռ որևէ հայտարարությամբ հանդես գան, որ Հայաստանում ինչ էլ տեղի ունենա ընտրությունների ժամանակ ինչպիսի արդյունք էլ լինի, որևէ այլ երկիր իրավունք չունի սպառնա տարածքային ամբողջականությանը, հա, Հայաստանի եւ չօգտվի, չգիտեմ, այն իրավիճակի փոփոխությունից հնարավոր։ Գիտեք, շատ կարևոր հարց է կրկին բարձրացնում։ Մենք բնականաբար մեր կապերով միշտ աշխատել ենք եւ շարունակելու ենք աշխատել, էլի, բայց տեսեք, այստեղ հետաքրքիր է որն է, որ այս մարդու գործունեության արդյունքում մենք հիմա լրջորեն հանգստացած ենք Հայաստանի տարածքային ամբողջականությամբ, որ եթե Հայաստանում ինչ-որ բան տեղ ունենա, որը Ադրբեջանի եւ Թուրքիայի սրտով չլինի, հնարավոր է հարձակվեն Հայաստանի վրա։ Այդ նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում, այո, մենք մի վիճակում ենք, որ կորցրել ենք մեր դաշնակիցներին ըստ էության։ Ես հիշում եմ Արցախի հայաթափումից առաջ նույն ԵՄ ներկայացուցիչ ինչ հայտարարություններ էր անում, այդ օրերին ոնց լռեց, հետո գնաց Բաքու, այսինքն մնացինք այդ հայտարարությունների հույսին, այսպես ասած։ Բնականաբար դրա կարիքը կա, անհրաժեշտությունը կա, բայց նաև մենք ստեղ էլ մտահոգված ենք այն վերջին հայտարարություններով, որ տեղ ունեցավ Եվրոպական միության ներկայացուցիչի կողմից Հայաստանի ընտրություններին ուղիղ միջամտության փորձեր դա, որի մասին համապատասխան հայտարարություն արել ենք, բայց այն տպավորությունը, որ էս է ուզում Նիկոլ Փաշինյանը ստանա, որ իշխանափոխությունը կբերի պատերազմի, դա հասարակությանը վախցնելու միջոց է։ Հայաստանի Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված իր սահմաններով, որը Նիկոլն այլ է հարցականի տակ փորձում դնել, պետությունը եւ ճիշտ հարաբերություններ, նաեւ դաշնակցային հարաբերությունները վերականգնելու եւ աշխատելու դեպքում նա այդ վտանգները կչեզոքանան։ Տարբեր քաղաքական ուժեր ենք տեսնում, որոնք ձևավորվում են, որոնք արդեն նախընտրական հավակնությունների մասին են խոսում, կոնսոլիդացիայի մասին եմ ուզում հարցնել, հնարավոր եք համարում, դա պետք չէ, այդպես ավելի մեծ կլինեն շանսերը, թե առանց դրա էլ հնարավոր է, ընդհանրապես որ ուժերի հետ գործակցելն եք դիտարկում։ Գիտեք, այդ խոսակցությունը կա, որ ճիշտ կլինի ընդդիմությունը ընտրություններին մասնակցի մեկ ընդդիմադիր ճակատով։ Ես շատ պարզ ասեմ, դրան չեմ հավատում, մի շարք հանգամանքներ հաշվի առնելով, շատ էլ վստահ չեմ դրա արդյունավետության վրա, բայց մենք տեսնում ենք, եթե մի քանի խոշոր բլոկներ, որոնք արդեն նշմարվում են, ձևավորան,
ձևավորվեն, դա ամենաարդյունավետ ճանապարհը կարող է լինել։ Բայց դրանից զատ դու գիտեք, որ Հայ-Արաբական դաշնակցության նախաձեռնությամբ արդեն 2 շաբաթ է մենք քաղաքական կոնսուլտացիաներ ենք անում ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ, նպատակը մի շարք կարևոր առաջնային օրակարգերի շուրջ համագործակցություն ձևավորելու մասին է խոսքը։ Դա հավանական ռեպրեսիաների կամ ներկայում տեղ ունեցող եկեղեցու պաշտպանության, եթե գնանք ընտրությունները հսկելու վտանգները չեզոքացնելու։ Մի խոսքով մի շարք առաջնային կարևոր հարցերի շուրջ ընդդիմադիր դաշտը անկախ նրանից ինքը ինչ ձևաչափով կմասնակցի, ինչպես մասնակցություն կունենա, մեր կարծիքով պետք է համագործակցենք, որտեղ այդ համագործակցությունը պարզապես այլընտրանք չունի, իսկ չհամագործակցելը բերելու է նրան, որ որևէ ուժ միայնակ չի կարողանալու դիմագրավել այն ապօրինություններին, ռեպրեսիաներին, այլանդակություններին, որ անում այս իշխանությունը, իսկ դա մեծացնելու է իշխանության վերարտադրության շանսերը։ Հետևաբար ու բավականին արդյունավետ անցնում են այդ խորհրդակցությունները, հաջորդ տարի եւս շարունակվելու են եւ ես վստահ եմ, որ ընդհանուր եզրակացության գալու ենք առնվազն իրական ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերը մի շարք առաջնային օրակարգերի շուրջ, որպեսզի համագործակցեն։ Առնվազն Մոլդովայից հետո արդեն պարզվում է, թե մենք միասնական ճակատ մասնակցի կարող են ուղղակի չգրանցել եւ վերջանել։ Դա էլ կա, վերջապես այդ նույնացնելը ակնհայտ է, չէ, որ նույնացնելու պարագայում բոլոր ուժերը դաշտը բավականին փոքրանում է։ Մենք ինչ ենք առաջարկում, որ հասարակությանը տանք տարբեր այլընտրանքներ եւ տարբեր ծրագրերով կարողանան խոշոր ուժերը ներկայանան, բայց դրանից զատ կարևոր օրակարգերի շուրջ անկախ մասնակցության ձևաչափից այդ ուժերը համագործակցեն, դա նաև լավ ուղերձ կլինի հանրությանը, որ անկախ ամեն ինչից SSS հարցերի շուրջ կա անդիմադիր միասնական ճակատ։ Միանում ենք Մոսկվա, Հայկ Խալաթյանին։ Ողջունում եմ։ Իմ մոտ երկու հարց կա, առաջինը պարոն Սաղաթելյանին, այսօր շատ ենք խոսել այդ մոլդովական սցենարի մասին, այդ բռնաճնշումները, որը թե հայ առաքելական եկեղեցու թե ընդդիմության դեմ է իշխանությունը գործադում։ Ես այդ հարցը արդեն տվեցի Կանադայի հայ դատի ներկայացում, բայց ձեզ եմ ուզում հարցուղեկեմ։ Դաշնակցությունը ամենամեծ լոբիստական հնարավորություն ունի, կառույցներ ունի արևմտյան երկրներում։ Դուք այդ հարցը իրանք փորձում են բացասնել հարցը ԱՄՆ-ում, եվրոպական երկրներում, Կանադայում եւ այլ երկրներում, որ փաստացի արևմուտքին ու հատկապես ԵՄ-ի աջակցությամբ Հայաստանում հաստատվում է բռնապետություն եւ այստեղ դու չես կարող որևէ, ես նկատում եմ արևմուտքին մեղադրել այլ ավտորիտար ռեժիմի կամ որ ստիպված են համագործակցել, որտեղ իրենք են ստեղծում այդ բռնապետությունը։ Այդ հարցը բացասնում եք, ինչ պատասխան եք ստանում։ Հայկ, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց ինձ հուշում են, որ պարոն Բագրատունիի հետ ժամանակը սուղ է, կխնդրեմ նրան ուղղված հարցը եւս, այնուհետև պարոն Սաղաթելյանը կպատասխանի առաջին հարցից եւս։ Մենք Հայկին չենք լսում։ Լսում եք։ Հիմա լսում ենք, հիմա կարող ես։ Մենք տեսանք, որ Արամ Առաջուվեհապարը քննադատեց այն բռնաճնշումները, որոնք Հայաստանում ենթարկվում է հայ առաքելական եկեղեցին, խոսեց Վանտիլիասը դրա այդ չի համակերպում, չի աջակցում դրան, դեմ է այդ քայլերին։ Ինձ հետաքրքիր Լիբանանի հայ համայնքը Վեհապարը հետ քննարկել է, ինչպես կարող է Կիլիկիո կաթողիկոսությունը աջակցել Մայրաթորին այս պայքարում, որը նա ստիպված է այդ պայքարել Հայաստանի իշխանությունների դեմ, որպեսզի պահպանի իր գոյությունը, իր անկախությունը։ Շնորհակալ եմ այս հարցումին համար։ Տասնամյակներու պատմություն ունի Կիլիկիո կաթողիկոսության եւ հատկապես Միջին Արևելքի հայկական համայնքներու միջև հարաբերությունը, որովհետեւ պատմական համայնքները Լիբանանի, Սուրիո եւ Կիպրոսի համայնքներն են առավել առողջա Իրանի համայնքների, իբրև Միջին Արևելքի եւ Դոցի շրջանի մեջ գտնվող համայնքներ։ Այո, Արամ Վեհապարը այս գծով հստակ կեցվածներ ունի եւ հստակ կեցվածները այսօր չէ որ ունի, շատ հաջող այդ կեցվածները արտահայտած է։ Հստակ է որ պայքարը հայ եկեղեցու դեմ պայքար է, անհադիտ դեմ պայքար չէ։
հստակ է նաև մեզի համար, որ բայկարը սոսկ էջմիածնի կատողոսությամբ թեմ չէ, այլ բոլոր այն նվիրաբեդական աթորներու թեմ է, որոնք ներկայացեն հայ եկեղեցին, որ բացության ընթացքին եղած է մեր քույրության պահպանման հիմնական վահանը, հիմնասյունը, եւ այսօր հարվածել ովևէ եկեղեցի, ովևէ եկեղեցական, ովևէ աթոր ներկա այսօրվա մեր ընդհանրական մթնոլորտի մեջ Հայաստան եւ Սփյուռք կնշանակի հարվածել ազգային մեր ամենայ կարևոր սյուներեն մեկը եւ ոչ թե միայն կարևոր, այլ կարևորակում։ Եվ ասիկա գործընթաց մնե, որ նորություն չէ, գիտեք, շատ բնական է քաղաքական գիտության ամենաբարձ ուսանողին համար, որ հարվածելու համար քոյությունը, հարվածելու համար հիմնական, այսպես ասած, հեղինակություն կարելի է եւ անհրաժեշտ է սկսել եկեղեցիեն, ազգային արժեքներեն եւ ազգային հեղինակություններ։ Համը որ այսօրվա Հայաստանի իշխանությունները կկատարեն, որովհետեւ մեր ժողովրդին կով չմնան այլևս ազգային արժեհամակարգ, ամեն ինչ, այսպես ասած, թափանցիկ ճակերտներու մեջ, որտեղ թափանցիկ բառը նաեւ կասկածելի բառ է ներկա հանգրվանին, թափանցիկության հասկացողությունը ամեն ինչ քննելու եւ քննարկելու, բայց ըստ էության հարվածելու ասկը։ Արամ վեհապարը Գիլիգիո Կահագալը այս իմաստով լավավես ծանոթ է, ոչ միայն ծանոթ է, այլ բայկարող է մեր եկեղեցու անսասան պահպանման համար։ Շնորհակալ ենք եւ պարոն Սաղաթելյան, դուք հարցը կհիշեք, թե Հայկին խնդրեմ։ Չէ, կհիշեմ։ Բնականաբար մենք միջազգային տարբեր կառույցներում մեր բոլոր հնարավորությունները օգտագործում ենք Հայաստանի իրական վիճակը ներկայացնելու եւ շատ բաց տեքստով խոսում ենք այդ հարցերի մասին, որ դուք Հայաստանում այո, աճեցնում եք բռնապետ, երբ որ դուք երկակի ստանդարտներ եք կիրառում, երբ որ դու այս ապօրինություններին, քաղբանտարկյալների այս ծավալի ներկայությանը չեք արձագանքում, ըստ էության խրախուսում եք Նիկոլ Փաշինյանին, որ ինքը շարունակի այդ ապօրինությունները եւ Հայաստանում հաստատի մեկ մարդու իշխանություն։ Տարբեր պատճառաբանություններ, տարբեր բացատրություններ փորձում են մեր եվրոպական գործընկերները ներկայացնել, բայց կարող եմ ասել, կա մի հատ հստակ շրջանակ, որը ամբողջությամբ հասկանում է, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Նաև այս իշխանությունների հիմնական քարոզչությունը, որ մեր դեմ փորձում են իրականացնել, առնվազն եվրոպական մեր գործընկերների ու տարբեր շրջանակների, մեզ ներկայացնելով կրկին ոնց որ ստեղ պատերազմի ուժեր, հակաեվրոպական ուժեր, ժողովրդավարության դեմ պայքարող ուժեր, հակապետական ուժեր, նաև այդ հանդիպումների ժամանակ հետ ենք փորձում բացատրենք, որ իրական ժողովրդավարության թշնամին այսօր Նիկոլ Փաշինյանն է։ Իրականում ինքը եւ այդ խաղաղության օրակարգի եւ ժողովրդավարության թշնամին է։ Հիմա ինչ որ շրջանակներ բնականաբար չեն ուզում դա ընդունեն կամ հաճելի չի այդ ամեն ինչ որ ասում են, բայց դա մեր պարկն է նաև ասելու, բարձրաձայնելու, զգուշացնելու եւ այո, մեր կապերն ու հնարավորությունները այդ ուղղությամբ օգտագործում ենք, բայց գիտեք, միշտ մեր համար կոնկրետ դաշնակցության կա մի գիծ, այդ աշխատանքը պետքա չհասնի նրան, որ վնասի նաև Հայաստանի Հանրապետությանը, մեր պետությանը։ Այս մենք միշտ զգուշավոր ենք այդ հարցում, այդ հարցերը բարձրաձայնելուց։ Դրանից որպեսզի մեր թշնամիներն էլ չօգտվեն, այլ։ Եվ ինձ հուշում են, որ Արթուրը նույնպես հարց ունի, միանանք Լոս Անջելես։ Ողջունում եմ, պարոն Սաղաթելյան, ներքաղաքական թեմաներով եմ ուզում ձեզ մի հարց տալ, որքան հասկանում եմ, դուք արդեն այդպես դաշնակցությունը կամ Հայաստան խմբակցությունը միգուցե տարբեր հանդիպումներ եք ունենում, տարբեր քաղաքական ուժերի, բևեռների հետ, շփումներ, եթե հնարավոր է փոքր-ինչ մանրամասներ ասեք, թե կոնկրետ որ ուժերի հետ եւ ինչ սկզբունքների մասին է խոսք գնում, արդյոք
միմյանց չքննադատելու, չհարվածելու եւ ամբողջ, այսպես ասած, քարոզչությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքական ուժի դեմ տանելու մասին է խոսքը։ Ընդհանրապես ինչ է կատարվում, ինչ խմորումներ կան, ինչ գործընթացներ կան, որոնց մասին մենք դեռևս չգիտենք եւ ապագայում ինչ քայլեր եք ձեռնարկելու, այսպես անդիմադիր դաշտում որոշակի համագործակցություն ապահովելու համար։ Շնորհակալ եմ հարցի համար, Արթուր ջան։ Քիչ առաջ անդրադարձա, բայց փորձեմ ավելի բացել այս թեման։ Այս ընթացքում հանդիպել ենք Հանրապետական կուսակցության, Ազատություն կուսակցության հետ, ՀԱԿ-ի, Մայր Հայաստանի պայմանավորվածություն ենք առաջիկա օրերին ՀԱԿ-ի հետ հանդիպենք, ինչ բաց թողեցի, ու շարունակում են այդ հանդիպումները։ Նաև մենք քաղաքական ուժերից զատ հանդիպում ենք հասարակական կազմակերպությունների, իրավապաշտպանների, փաստաբանների, այսինքն այս սեկտորը քաղաքական ուժերից բացի բավականին մեծ է վերցրած, ընդհանրապես ասում ենք ազգային պետական մտածողություն ունեցող մարդկանց ու կազմակերպությունների։ Օրակարգի վրա այդ 5 հարցերն են։ Առաջինը եկեղեցու պաշտպանություն համատեղ ուժերով, երկրորդը իշխանության կողմից իրականացվող ռեպրեսիաների, բռնաճնշումների, ապօրինությունների դեմ համարժեք հակազդեցություն ձևավորելու օրակարգն է, երրորդը քաղբանտարկյալների պաշտպանությունը։ Մենք ասում ենք պետք է առաջնորդել հետևյալ սկզբունքով, որ իմ քաղբանտարկյալը բոլորի քաղբանտարկյալն է, այսինքն եթե կա այս իշխանությունների կողմից հալածվող անձ, կապ չունի մենք քաղաքական ինչ հայացքներ ունենք, նույնիսկ եթե անգամ տարածայնություններ, դաշտի բոլոր ուժերը պետք է կանգնեն նրա կողքին ու պայքարեն նրա ազատության համար ու համարժեք հակազդեցություն ցուցաբերեն։ Այո, կետերից մեկը նաև նա է, որ ընդդիմադիր դաշտում պետք չի միմյանց թիրախավորել, սա չի նշանակում գիտեք քննադատությունը, առողջ մրցակցությունը եւ այլ, դա շատ նորմալ է, չէր էլ կարող ուրիշ կերպ լինել, բայց թիրախավորելը, որը շատ հաճախ կա, դա ընդհանուր մեր երկրի ժողովրդի ու ընդդիմադիր դաշտի շահերից չի բխում։ Սրա շուրջ էլ պետք է հասնենք նրան, որ վերջ դնենք, որտեղ ունենք մի թիրախ, դա այսօրվա վարչախումբն է։ Ու հավանական ընտրությունների ժամանակ բոլոր ուժերով փորձել կանխել պետական ռեսուրս, վարչական ռեսուրս, ապօրինություններ, բռնաճնշումներ, սա մի հատ մեծ ծավալուն օրակարգ։ Այս 5 կետն ենք մենք առաջարկել, նաև այդ հանդիպումների ընթացքում լսում ենք այլ առաջարկներ մեր գործընկերներից եւ այս ուղղությամբ ասեցի այդ ուժերի հետ հանդիպել ենք, շարունակելու ենք հանդիպել։ Ընդհանուր փոխըմբռնում եւ փոխադարձ հասկացողություն կա։ Խնդիրը ստեղ արդյունավետ մեխանիզմներ ստեղծելու եւ վերջնական մեր նպատակն է նաև ինչ-որ մի փուլի հասնել մի հուշագրի։ Այո, նաև ընդդիմադիր դաշտի բոլոր ուժերը պետք է հայտարարեն, որ որևէ պարագայում Նիկոլ Փաշինյանին չեն միանալու։ Նախընտրական, հետընտրական շրջանում իր բոլոր զարգացումներով ըմբռնումը կա, փոխադարձ հասկացողությունը կա եւ այս ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Ես հույսով եմ մեր այս նախաձեռնությունը հաջողության կհասնի։ Սաղաթելյան, իսկ ըմբռնում կա, որ պետք չի մասնակցել ընտրությանը, եթե դու ձայն փոշիացնող ես դառնում, որովհետև բազմաթիվ արդեն ներկայային փոքր միջին դրամաչափի քաղաքական գործիչներ եւ ուժեր հայտարարում են, որ մասնակցելու են եւ շատ քչերի մոտ հնարավորություն կա այդ վաղձալի 4% կամ 8% դաշինքի դեպքում հավաքելու եւ կա այդ հանդիպումների ժամանակ այդ հարցը բարձրացնում է, որ մարդկանց ամեն դեպքում համոզեն, որ սա քաղաքական կարիերայի աճի ընտրություններ չեն, այլ սա կոպիտ ասած արտադրապատ է։ Այդ մասին էլ է խոսվում, առնվազն շոշափում ենք այդ թեման։ Նաև տեսնում ենք, որ այո, շատ ուժեր հասկանում են, որ այն քաղաքական ուժը, որ մասնակցի ընտրությանը շեմը չհաղթահարի, ընդդիմադիր ուժի մասն է բնականաբար խոսքը, դա ձայների փոշիացում է, որը վտանգավոր արդյունքում այդ ձայները գնալու է իշխանության։ Բայց ակնհայտ է, որ նաև կան ամբիցիաներ, կա հավակնություններ, որը կարծում ինչ որտեղ նաև խանգարում է այդ միավորումներին։ Մեր մոտեցումը հետևյալն է, հատկապես նոր ձևավորվող ուժերը եւ բավականին նորմալ իրական ընդդիմադիր ուժեր կան նոր ձևավորվող ուժերի մեջ, ովքեր չունեն
ռեալ անցնելու հնարավորություն, պետք է միավորվեն միմյանց հետ կամ խոշոր բլոկներում։ Եվ այո, էսի այն դեպքն է, որ պետք է այդ ամբիցիաները մի կողմ դնել, որովհետև այն խնդիրը, որ ձևակերպված է, շատ ավելի մեծ է, այստեղ ով կունենա 5 մանդատ, մեկը 10, մեկը 20։ Խնդիրը հետևյալն է, եթե չարիք իշխանությունը մնաց իշխանության, այդ մանդատները արժեք չեն ունենալու եւ ամեն ինչ վերջանալու է։ Հետևաբար սա պետքա դիտարկել, այս ուղղությամբ պետքա նայել, այսինքն դծակներ կա ազդելու իրանց վրա, երբ որ մարդը մոտարապես պարզ լինի, որ իրենք փոշիացնող են ամեն դեպքում։ Գիտեք, հիմա այս հանրային կարծում ձևավորված բան էլ կա, հանրային կարծիք, ու միակ ճանապարհը դա է, որ իրոք ես տեսնում եմ տարբեր վերլուծաբաններ, քաղաքագետներ եւ այլ, այդ թեզը գնալով զարգացնում է, որտեղ 2021 թվականին իմ հաշվարկը մոտարապես 12-ից 15% փոշիացվեց։ Ձեզ հստակ թիվ ասեմ, 20% ձայն փոշիացվել է, որի բնականաբար մեծամասնությունը 16-17 եղել անդիմադիր եւ Նիկոլ Փաշինյանը ընտրությունների արդյունքում հավաքել է 53%, որը 56-57 մանդատ էր անում, այդ փոշիացվածով եւս 12 մանդատ ավելացել է իրան եւ դարձել է համանդրական մեծամասնություն։ Իրականում, գիտեք, երկու ուժ անցել, մեկն էլ օրենքի ուժով։ Այս իմաստով ինքը նաեւ հաշվի առնելով ինքը ինչ ծանր մրցակցային ընտրություն ա լինելու, այո, փոքր ուժերը խնդրեմ են ունենալ։ Եվ այս գիտակցությունը պետքա լինի։ Մենք 3 պայման ենք ասում հաղթելու համար շատ կարևոր։ Մեկը բարձր մասնակցություն, որ ամեն ինչ պետք է անենք այդ մասնակցությունը բարձր լինի։ Երկրորդը կանխել է ձայների փոշիացումը, իմ ասած ճանապարհով, եւ երրորդը գտնել իրական արդյունավետ մեխանիզմներ վարչական պետական ռեսուրսի ապօրինությունների դեմը առնելու։ Մենք նաև լավ հասկանում ենք, որ շատ ենք խոսում Մոլդովայի օրինակից, ինքը փորձելու է դա ստեղ եւս իրականացնել, գիտեք, ԵՄՆ-ը խոստացավ այդ փորձով կիսվել իրենց հետ։ Այս իմաստով ինքը բավականին վտանգավոր սցենար է եւ այս իշխանությունը պետք է հասկանա, եթե արգելի քաղաքական ուժերի մասնակցությունը ինչ որ ճանապարհով ընտրություններին, պետք է ունենա փողոց։ Զանգվածային պորտկում այդ տեսանկյունով պետք է նայել։ Հակառակ պարագայում, եթե ինքը հասկանա կարա զանգի որևէ վարչական դատարան ասի սրա գործունեությունը արգելեք, զանգի կենտրոնական ընտրական սրան մի գրանցեք, ու արդյունքում փողոց մարդ դուրս չգա ու հակահարված չտա իր խոսքը չասի ժողովուրդը այդ ապօրինության դեմ քայլեր չանի, է պարզ է, որ կարա գրանցի մենակ քո սիրած Արամ Զավենին, մեկ էլ մի երկու հոգու ասի դեպս գնանք ընտրության։ Այս վտանգը կա։ Միջալոց մեր սիրած Արամ Զավենի Սարգսյանը ինքը մասնակցել է առանձին երկու ցավալի պարտություններից հետո Գյումրիում եւ վաղ շաբաթում, թե Փաշինյանը այլևս ստավկա չի անելու իր հարցումներով իրենք մի տոկոսի ոչ միայն իրենք շրջանակներում են եւ կարծում հանրության աչքերը Երևանի ընտրությունից եւս ամեն ինչից հետո բացվել է, մարդիկ կնախընտրեն ուղիղ Նիկոլ Փաշինյանին ընտրել, այլ ոչ թե նրա արբանյակ ինչ որ ուժերի, այս իմաստով չեմ կարծում իրենք շանսում։ Հավանաբար վերջում ամեն դեպքում իմ վերջին հարցը, եթե գործընկերներս այլ հարցեր չունենան, Հայաստանի սովորական քաղաքացու համար եմ ուզում հարցնել հետևյալը։ Ինչ է լինելու Հայաստանի Հանրապետության հետ սովորական հացի խնդիր լուծող Հայաստանի քաղաքացու հետ, եթե 26-ին Նիկոլ Փաշինյանի մոտ ամեն ինչ ստացվում է եւ նա շարունակում է մնալ Հայաստանի վարչապետը։ Ինքը պետք է հասկանա, որ իր ինքնության այդ խնդիր է ունենալու, իր երեխան Հայաստանում ապահով չի ապրելու, Հայաստան ինքնիշխանությունը դրվելու է հարցականի տակ, եւ որտեղ հաց ընդեղ կաց այդ խոսույթով պետական պարկ ավելացնելով, փող բաժանելով, այդ ժամանակավոր շարժը, ես նույնիսկ բան չեմ ասում, զարգացում եւ այլ, շատ կարճ է տևելու։ Հայաստանը ամբողջությամբ հայտնվելու է Թուրքիա եւ Ադրբեջանի ազդեցության տակ, մեր տնտեսությունը Նիկոլ Փաշինյանի գործունեության արդյունքում ամբողջությամբ կախվածություն ձեռք է բերելու այդ մեր երկու ճշնամի պետություններից, հետո Հայաստանի հետ վարվելու են այնպես, ինչպես կուզենան։ Այսինքն Հայաստանը ըստ էության ապագա չի ունենալու, հայ մարդը այս երկրում ապով չի ապրելու։ Այո, ադրբեջանցիներին Նիկոլը բնակեցնելու է Հայաստանում։ Սա Դե մի անգամ իրար հետ իրար կողք ապրել ենք, ո՞րն է խնդիրը։ Սա հենց էս է, էլի, մյուս գիտեք, Խորհրդային Միության
տարիներին, այդ համակարգում, այդ պայմաններում լրիվ ուրիշ պատմություն է դա եղել։ Մենք Արցախյան պատերազմների ընթացքում 10,000-ից ավել հայրենակից ենք կորցրել։ Վերջապես մենք հայրենիք ենք կորցրել։ Վերջապես այսօր Հայաստանում կա 150,000 մարդ, որի տունը, տեղը, գերեզմանը թողել է Արցախում։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը որքան փորձեն ջնջել դա հնարավոր չի անել։ Դա ոչ փողով կարաս առնես, ոչ բենզինով կարաս առնես, ոչ ցորենով, ոչ էլ ինչ-որ խոստումներով։ Դա պարզապես հնարավոր չի։ Ընդ որում մենք չենք ասում հավերժ պետքա թշնամի լինենք եւ այդ թշնամությունը մեզանից չի գալի։ Այս կոնֆլիկտի, այս ամեն ինչի գլխավոր պատճառը նա, որ Նիկոլ Փաշինյանը փոխել է այս հարցերի տեղերը։ Մենք Ադրբեջանի վրա չենք հարձակվել, Ադրբեջանն է մեր վրա հարձակվել։ Կոնֆլիկտի ամբողջ էությունը մեր զորքերը չի Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի զորքերն այսօր Հայաստանի տարածքում։ Այսինքն փոխվել է տեղերով։ Ագրեսորը ներկայանում է զոհը ագրեսորը, այտենց չի լինում, էսա ինքը այս ամենամեծ վատությունը նաև որ արել է, էսա եղել։ Հետևաբար մենք չենք ասում թշնամի լինենք, մենք ասում ենք այդ հարաբերությունները կարգավորելու, այո, մենք էլ ցանկություն ունենք եւ մենք շահագրգիռ ենք այդ հարաբերությունները կարգավորել, բայց դա պետքա չլինի մեր ինքնության, մեր ոչնչացման, մեր զիջումների հաշվին, դա չպետքա լինի հասնի մի կետի, որ այլևս այս պետությունը չկարողանա իր կենսագործունեություն իրականացնել, որտեղ ես համոզված եմ, եթե դու քո տարածքով 10 միջանցք, եթե դու ադրբեջանցում շարես քո բոլոր բարձրադիր ռազմավարական դիրքերում, եթե դու նաեւ քո տնտեսությունը կախվածության մեջ վաղը միսօր տես Նիկոլ Փաշինյանը կարող ասի, այ եկեք Ադրբեջանից գազ գնենք, ինչ ա եղել որ։ Ըստ էության ինքը ինչ է անում, ինքը այսօր թշնամիներին դարձնում մեզ բարեկամ, բարեկամներին մեզ թշնամի։ Այսինքն առնվազն փորձում է այդպես ներկայացնել։ Ասել էի վերջին հարցս է, բայց թույլ տվեք եւս մեկ արտաքին քաղաքականությունը Փաշինյանի հենց այդ դաշնակիցների եւ թշնամիների վերաբերյալ հիմնականում խոսեցինք թշնամիների մասին, դաշնակիցներ, ինչ ենք տեսնում այստեղ։ Քանի որ նաև բենզինի մասին նշեցիք, հենց Բաքվի պետական հեռուստաալիքի եթերում այդ բենզինի այս վաճառքը հայտնի դրվագը հիշեցնելով նշում էին, որ այդպես փորձում են նվազեցնել Հայաստանի կախվածությունը էներգետիկ Ռուսաստանից եւ Իրանից, ակնկալիքը պարզեր Սյունիքում հավանական քայլերի վերաբերյալ։ Ինչպես վարվել դաշնակիցների հետ, որն է ձեր պլանը արտաքին քաղաքականության այս ուղղության վերաբերյալ։ Հայաստանը միշտ 3 հարցով հետաքրքիր է եղել աշխարհին ու հատկապես Թուրքիային ու Ադրբեջանին։ Արցախ, Սյունիք ու ատոմակայան։ Արցախի հարցերը ենք փորձում են լուծել այս ճանապարհով, Սյունիքի հարցը տեսնում ենք ինչ է կատարում, ակնհայտ է, որ շատ կարճ ժամանակ հետո եթե Չարիքի իշխանությունը վերարտադրվեց, ատոմակայանը փակելու հարց են դնելու։ Ու դրանից հետո ամբողջությամբ մեզ կախվածության էներգակիրների իմաստով կախվածության մեջ են դնելու կամաց Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Այս ատոմակայանի հարցը ակնհայտ է, որ Թուրքիայի գլխավոր պահանջներից մեկն է եւ ամեն ինչ անելու է, որ հասնի դրան։ Ու հետո կասեն, դե գիտեք ինչ կա, Ադրբեջանը եւ Թուրքիան կկոմպենսացնեն էներգակիրներով, բենզինով, գազով, ինչ կարիք կա Ռուսաստանին։ Ինչու՞ պետք է Ադրբեջանին եւ Թուրքիային կոմպենսացնել դա։ Շատ պարզ, Հայաստանը վերցնի իր ազդեցության տակ, նաեւ տնտեսապես ու փորձի այս պետականության հերը անիցել վերջնական։ Շատ պարզ է այդ։ Այն որ հայտարարում էր Ալիևը, մենք այլևս տանկերով չեն գնա, այլ տնտեսությամբ, ոդկով եւ այլ, սրա մասին էր խոսում։ Իսկ իրենք փորձում են ժողովրդին դարձնել չարչի, առևտրական, որտեղ հաց այնտեղ կաց, լավ է ինչ ազգային հարցեր, եկեղեցի, ինքնություն, չգիտեմ ինչ, դրեք ենքում լավ համերգներ կբերենք, չաղ ու բախտավոր կապրեք։ Մենք դեմ չենք լավ ապրելուն։ Ընդհակառակը մենք ամեն ինչ անելու ենք, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի լավ ապրի, բայց դա լավ ապրելու ճանապարհը չի, դա ստրկացման ճանապարհն է, մեր ասածը սրա մասին։ Պարոն Սաղաթելյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Բայց տարին վատ նոտայով չավարտենք, էլի։ Որն է լավ նոտան, որը գնահատեիք։ Այն որ լավ է լինելու, մեր ժողովրդին կամք, վճռականություն, երբեք չկոտրվել, չհուսահատվել, մյուս տարի իրոք մենք հայտարարել ենք մյուս տարի պայքարի եւ հաղթանակի տարի լինի մեր համար։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։